խոսքը փոխանցել նաև Երևան Զախարյանի ներկայացնի նարիցների պահանջը։ Իմ կարծիքով մենք այն խոստումը, որ տրվել էր հայրիցիներին, աշխատավարձ ամբողջությամբ վճարել, կառավարությունը այդ գումարները արդեն հատկացրել է, և ուղղակի ես չեմ հասկանում, թե իրենց հավաքի և անակրության նպատակը, դրա համար խնդրում եմ պարզաբանել նաև իրենց համար, իրենք կլսեն իմ կարծիքով։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես ներկայացրեցիք, կոլեկտիվի հանդիպման ժամանակ պայմանավորվածություն ձեռք բերվեց, որպեսզի մինչև 15-ը վճարվի ամբողջությամբ աշխատավարձի պարտքը։ Աշխատավարձի ձևավորված պարտքը մոտավորապես 5 միլիարդ 310 միլիոն դրամի սահմաններում է, և այսօր մենք հնարավորություն ունենք արդեն վճարելու այդ գումարները։ Հարցը հետևյալն է. Մի շարք աշխատակիցների կողմից դժգոհություններ և բողոքի գրություններ էին գրել իմ անունով և գործարանի բաժնետիրական ընկերության տնօրենի անունով աշխատավարձի սխալ հաշվարկների հետ կապված։ Այժմ ուսումնասիրություններ են կատարվում այդ աշխատավարձի ճշտումների ուղղությամբ։ Իմ կարծիքով 1-2 օրերի ընթացքում երևի մեկ այսօր վաղը այդ աշխատանքները կավարտվեն։ Որոշակի վճարումների հետ կապված փաստաթղթային ձևակերպումներ կա, ձևը արդեն մշակվել է, և այսօրվանից գործընթացը սկսվում է։ Մեր առաջարկությունը հետևյալն է, որովհետև դա որոշակի ժամանակ է պահանջում բոլոր փաստաթղթային ձևակերպումները կատարելու համար, յուրաքանչյուր խմբականակ, հենց որ պատրաստ լինի ձևակերպումները, դրանք վճարել, այսինքն վճարել շաբաթ օրը պատրաստության աստիճանից ելնելով հաջորդ օրերի ընթացքում վճարումներ, այսինքն կարող է ձգվել վճարումները 10-15 օր այդ վճարումները։ Աշխատակիցների պահանջը հետևյալն է, որ վճարումները կատարվեն միանգամից ամբողջ պարտքի չափով 5 միլիարդ 310 միլիոն դրամի սահմաններում բոլորը վճարվի միանգամից։ միանգամից վճարելու համար իրենք որոշակի մի քանի օր ստիպված կլինեն մոտավորապես 10-15 օր սպասելու, որպեսզի այդքան չսպասեն, մենք առաջարկում ենք յուրաքանչյուր պատրաստ դիմումից հետո մենք վճարումները կատարենք փոխանցելով իրենց սոցիալական քարտին, իրենց հաշվին։ Պահանջը հետո դա է, ուրիշ պահանջներ այսօր աշխատակիցների կողմից։ Խոսքը դրանում է, որ ուղղակի փաստաթղթերը, ովքեր որ դժգոհություն ունեն, պարզաբանման անհրաժեշտություն կա, իրենք ասում են բոլորը ավարտեն գործընթացը, մեր բոլորի գումարը միանգամից մեկ օրում վճարեն։ Մենք էլ հայտարարում ենք, որ եթե բոլորը միասին վճարելու հարց կա, դա պիտի մոտավոր մի 10-12 օր։ Գործընթացը պետք է ավարտվի, դրա համար ով պատրաստ է, ով չունի դժգոհություն, մտահոգություն, թող ինքը իր գումարը ստանա։ Մենք նույն առաջարկում ենք, եթե կոլեկտիվի անդամները, աշխատակիցները պատրաստ են, պատրաստակամություն են հայտնում սպասել մինչև ամսվա վերջ, ապա մենք ամսվա վերջին միանգամից վճարումները կարող ենք կատարել։ Չեն կարող սպասել, կլինեն աշխատակիցները, որոնք կուզեն հիմա ստանալ, մենք պատրաստ ենք այս ընթացքում կատարել վճարումներ։ Երկու տարբերակին էլ մենք համաձայնենք։ Թող իրենք որոշեն և ներկայացնեն առաջարկություն ձեզ։ Հավը չկա, ամսի 15-ին խոստացավ Երևան Զաքարյանը ստեղ, այս ավելի շատ ժողովուրդ կար, դրանց առջև եկավ, ասեց հուլիսի 15-ին պարտքերը մարում ենք, այսօր ամսի քանիսն է, 16-ը, հիմա էլ գցում են ամսվա վերջ, հիմա մենք պահանջում ենք մի հատ խմբին ընդունի, գոնե վարչապետը, ինչի են այսօր եկուց անում, ինչո՞ւ դիումներ մեդան գցեցին, որ լրիվ անիմաստ էր, հասկացանք, էդ էլ նշանակում է ժամանակ շահելու խնդիր ունեն իրենք, էլ ուրիշ չի։ Ինչ է նշանակում ասված արտադրամասեր ստանան, վերտական ճամփա։ Իսկ ես ինչ վստահություն ունենամ, որ հաջորդ ես կստանամ։ Իրանք փող չունեն, բնականաբար, որ ասված են կային, ցանկալի կլինի բոլորը միասին ստանան։ Պահանջ է դա, այս ժողովուրդը միշտ ցիվիլ կանգնել է, միշտ հանգիստ համբերել է, ձմռան ցրտին, տաքին, համերաշ, հարցեք միլիցիոներին, ոչ ոք չի բողոքել, բայց արդեն համբերության բաժակ։ Հիմա վճարումների հարցն է գալիս, էլեկտրաէներգիայի, ջրի, մարդիկ ինչպես պետք է վճարեն։ Մտավախություն կա մարդկանց մեջ։ Եթե նախագահի հանձնարարականով 15-ի պետետային չի կատարել մինչև այսօր, այդ հավատը չկա արդեն։ Չէ, ամբողջ քանդեր ուրիշ բան է, եթե այդ հասանելի գումարը ինչ-որ մի հաշվի վրա նայերիտում փոխանցված լիներ կամ ուրիշ կազմակերպությունում, էլի պրոբլեմ չէր լինի, կսպասեն մի քանի օր, կազմակերպչական հարցեր մինչև լուծեն։ Բայց ակնհայտ է, որ սիմվոլիկ գումար են փոխանցել առանձին, ոչ մեկի մեզ չի ասում, բայց այնքան գումար, որ 300-400 բանվորի գերիքի, դրա համար ասում են այսօր վաղը, որ ստորագրում է, այդ մարդը չափատորը կստանա, այսինքն
մի կողմից ասում են տեխնիկական խնդիր կա, որ դուք կարողանան բոլորի համար այդ համաձայնագրերը լրացնել, գումարները նշելով, անձնագրեր տվյալները նշելով, հա? Եթե ստորագրում ենք, մտավախություն կա, որ սա գործընթացա, որ ուզում են ձգեն, որտեղ այդ գումարը դեռ փոխանցված չի կամ արկա չի։ Մենք դրա համար կոնկրետ պահանջ ենք դնում, որ կազմակերպչական հարցերը մի շաբաթվա ընթացքում, արդեն սկսած է մի շաբաթվա ընթացքում առնվազն կավարտվի, հնարավորա դա, որեկան 300-400 մարդու համար հաշվապահությունը այդ գումարը կարող է անել, բան է, համաձայնագրերը կարող է պատրաստել։ Եվ համաչապես բոլորի գումարը միասին փոխանցվում, բոլոր աշխատակիցների գումարը մեկ օրում կփոխանցվում, մաս մաս ոչ մեկին չի պետք փոխանցվում։ Մեր պահանջը հիմա վարչապետից եւ նախարարից գնում դա, որ մյուս ուրբաթորը բոլորի գումարը նստացնում։ Բոլորի, բոլոր աշխատակիցների գումարը, որ պարտք։ Մենք համաձայնեցինք մայր գումարը ստանալ, առանց փոխոստերի առանց լրացուցիչ ուժերի հաշվարկի, ասենք մեր հասարակ գումարի քեսը ենք ստանում։ Մի խնդիր կա, ժողովրդին պարապտել են, ու պարապտողներ, այո, պարապտել են, ժողովրդին պարապտել են այսօր։ Արդեն ժողովրդի մեջ են խոսակցումներն ագնում, թող պատասխանտա այն մարդը, ով ինքն հայտարարություն անում։ Ես այդ հայտարարություն չեմ անում։ Ժողովրդի մեջ են խոսակցումն ագնում, ով ստորագրում այսօր կստանա մի քանի օրից, ով չի ստորագրում թարապես չի ստանա։ Այս ձև կարգի խոսակցություններ ագնում։ Ու դուք ուզում եք այդքանից հետո, որ 3000 հոգանոց կոլեկտիվը դառնա մի համուր։ Չէ, այս Արտահայտության նախարար Հովհաննես Մանուկյանի հրաժարականը Իշխող Հանրապետական կուսակցությունում չեն կապում նոր կոալիցիայի ձևավորման կամ սահմանադրական փոփոխություններով պայմանավորված քաղաքական հնարավոր վերադասավորումների հետ։ Նախարարի շատերի համար անակնկալ հրաժարականի մասին հայտնի դարձավ 3 երեկոյան։ Հովհաննես Մանուկյանը վարչապետի որոշմամբ հուլիսի 9-ից գտնվում է արձակուրդում և պետք է աշխատանքի վերադառնար այս ամսվա վերջին։ Մամուլն ու տարբերվել լուծաբաններ հրաժարականը դիտարկում են համանդրական բարեփոխումների համատեքստում, կարծիք հայտնելով, որ թերևս հանրակրվեից առաջ դաշնակցության համար նախարարական պորտֆելներ ազատելու հարցը լուծվում, չէ՞ որ Հոյիդան կողմ է արտահայտվում փոփոխություններին, ինչն էլ դեռևս անցյալ տարեվերջին ոչ իշխանական քարյակից այս քաղաքական ուժի անջատվելու պատճառը դարձավ։ Դեմ տարբեր կարծիքներ կշոշափի, բայց ինչ կապ ունի դաշնակցությանները դրա հետ, ընդհանրապես ես կապ չեմ տեսնում։ Որ համանդրական բարեփոխումների շրջանակներում դաշնակցության հետ կապված։ Եթե դրա հետ կապելներ կամփերային համանդրական բարեփոխումներն ավարտվեն, չեմ կարծում։ Հա, դուք կապ չեք տեսնում։ Եթե մենք դաշնակցականների հետ որևէ բանակցություն չենք տանում այդ ուղղությամբ, ի՞նչ կապ կարող ենք տեսնել։ Դաշնակցությունից մեզ փոխանցեցին, որ հանրապետականի հետ կոալիցիա կազմելու հարց այսօր իրեն ծորակարգում չկա, չնայած մամուլում, որպես արտահայտության նախարարի հնարավոր թեկնածու շրջանառվում է դաշնակցական Արծվիկ Մինասյանի անունը, սակայն կուսակցության պատասխանատուները մեզ ասացին, որ Հովհաննես Մանուկյանի պաշտոնակությունը որևէ կապ չունի իրենց հետ և ոչ էլ որևէ առաջարկություն է արվել Հոյիդային այդ պաշտոնի հետ կապված։ Հովհաննես Մանուկյանը արտահայտության նախարարի պաշտոնում աշխատեց ընդամենը 1 տարի 2 ամիս, նա այն պաշտոնյաներից էր, որի անվան հետ որևէ սկանդալ չի կապվել։ Նախարարը միշտ աչքի է ընկել զսպվածությամբ, նրա գործընկերների մոտ էլ առկա է այն համոզմունքը, որ Հովհաննես Մանուկյանը վիրավորված էր, քանի որ իրեն չեն ընդգրկել սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի կազմում։ Մի պաշտոն է նա, ոչ միայն պետք է ընդգրկված լիներ սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովում, այլև իր ծանրակշիռ խոսքը պետք է ասեր այդ հանձնաժողովի կազմում, հանդիսանալով ոչ միայն Վճռաբեկ դատարանի նախկին նախագահ, այլ նաև գործող արտարադատության նախարար և Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական բարեփոխումների նախաշեմին արտարադատության նախարարի խորհրդավոր հեռանալը մի բանի մասին կարող է վկայել, որ կամ նա սկզբունքային անհամաձայնություն է ունեցել բարեփոխումների հրապարակվելիք նախագծի վերաբերյալ, երկրորդ, կամ նա ազդական վիրավորվածություն է ունեցել այդ բարեփոխում մասնագիտական հանձնաժողովում չընդգրկվելու առումով, կամ իրեն հեռացրել են։ Երկու տարբերակներ խոսում են մեր կառավարման համակարգի անորակության, հիվանդության, ախտահարված լինելու մասին։ 44-ամյա Մանուկյանը դատաիրավական համակարգում տարբեր պաշտոններ է զբաղեցրել։ 2005-ից Վճռաբեկ դատարանի նախագահն էր, այդ պաշտոնին էլ հրաժեշտ էր տվել 2008-ի սեպտեմբերին։ Այդ ժամանակ լրատվամիջոցները Մանուկյանի հրաժարականը կապում էին Մարտի 1-յան իրադարձությունների վերաբերյալ հայկական ժամանակ օրաթերթի հետ զրույցում նրա որոշ հայտարարությունների հետ։ Իմ ժողովրդի նկատմամբ հարգանքն ավելի մեծացել է, որովհետև մենք համոզվեցինք, որ ունենք առողջ ժողովուրդ, որը կարող է իր խնդիրները
հարցերը բարձրացնել, ասել էր Մանուկյանը։ Որոշ մեկնաբաններ էլ հակառակը համոզված են, որ Մանուկյանը Ռոբերտ Քոչարյանի եւ Հովիկ Աբրահամյանի կադրն է։ Վերլուծաբան ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արման Բաբաջանյանը մեզ հետ զրույցում կարծում էր, որ արտահայտության նախարարությունը անգործունակ, անկարևոր մի օղակ է, որը սահմանադրական փոփոխությունների արդյունքում կարող է առհասարակ դադարել այս տեսքով գոյություն ունենալ։ Ինչ վերաբերում է Հովանես Մանուկյանի կարճատև պաշտոնավարմանը, նա եկավ որպես Հովիկ Աբրահամյանի կադր, որպես մի մարդ, ում քարտ բլանշ էր տրված վարչապետին, նոր վարչապետին, կադրերով իր ուզած, իր նախընտրած կադրերով գալ եւ փոփոխություններ բերել։ Այդ փոփոխությունները հնարավոր չեղավ բերել, որովհետեւ իրողություններն էին տարբեր եւ իրականում այն լծակները, որ կուզեր Հովիկ Աբրահամյանը ունենալ, նրան չտրվեցին։ Հովանես Մանուկյանն արտերկրում է եւ այսօր էլ շարունակում է չպատասխանել հեռախոսազանգերին։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովն այսօր հրապարակեց առաջարկվող սահմանադրության առաջինից 7-րդ գլուխների նախագիծը։ Փաստաթուղթն ընդունվելու դեպքում Հայաստանը կիսանախագահականից դառնալու է խորհրդարանական հանրապետություն, որտեղ ժողովրդի ներկայացուցչական մարմինը ազգային ժողովն է։ Այն վերահսկողությունը իրականացնելու գործադիր իշխանության նկատմամբ ընդունելու է պետական բյուջեն եւ այլն։ Գագիկ Հարությունյանի գլխավորած հանձնաժողովի առաջարկով վերանում է մեծամասնական ընտրական համակարգը։ Ներկայիս 131-ի փոխարեն խորհրդարանում կհայտնվեն առնվազն 101 պատգամավորներ, որոնք ընտրվելու են բացառապես համամասնական համակարգով։ Ազգային ժողովն ըստ այս նախագծի ընտրվում է 5 տարի ժամկետով։ Եթե խորհրդանական ընտրությունների առաջին փուլի արդյունքում կայուն խորհրդանական մեծամասնություն չձևավորվի, ապա անցկացվելու է քվեարկության երկրորդ փուլ՝ առավելագույն ձայներ ստացած երկու կուսակցությունների կամ կուսակցությունների դաշինքների մասնակցությամբ։ Հանրապետության նախագահը ըստ այսօր հրապարակված փաստաթղթի ընտրվելու է ոչ թե ժողովրդական քվեարկությամբ, այլ ընտրիչների ժողովի կողմից։ Այն կազմված է լինելու ազգային ժողովի պատգամավորներից եւ նրանց թվին հավասար տեղական ինքնակառավարման մարմինների կողմից իրենց կազմից ընտրված ներկայացուցիչներից։ Նույն անձը հանրապետության նախագահ կարող է ընտրվել միայն մեկ անգամ եւ պաշտոնավարելու է 7 տարի, ներկայիս 5-ի փոխարեն։ Խորհրդանական պետության նախագահը ըստ նախագծի տեքստի պետության գլուխն է, մարմնավորում է ազգային միասնությունը, հետևելով սահմանադրության պահպանմանը։ Իսկ ահա պետության ներքին և արտաքին քաղաքականությունը իր ծրագրի հիման վրա մշակելու և իրականացնելու է գործադիր իշխանության բարձրագույն մարմինը՝ կառավարությունը։ Վարչապետին նշանակելու է նախագահը, սակայն խորհրդարանական մեծամասնության ներկայացրած թեկնածուին։ Նախարարներին, որոնց թիվը չի գերազանցելու 18-ը, վարչապետի առաջարկով նշանակելու է նախագահը։ Պատերազմի ժամանակ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը լինելու է վարչապետը։ Զինվորական ամենաբարձր պաշտոնյային գլխավոր շտաբի պետին դարձյալ վարչապետի առաջարկությամբ նշանակելու է նախագահը։ Գրեթե նույնությամբ պահպանվելու է մարզպետների ինստիտուտը, դատական երաստիճան համակարգը։ Հրապարակելով իրենց հեղինակած սահմանադրության առաջինից 7-րդ գլուխների նախագիծը, հանձնաժողովի անդամները տեղեկացնում են, որ ընդունում են առաջարկություններ։ Արմավիրի մարզում աղիքային ինֆեկցիա ախտորոշումներով երկու երեխաների մահվան փաստերով քրեական գործեր են հարուցվել։ Հնգամի Այրիկի մայրը Լուսինե Ամիրխանյանը, որդու մահվան փաստաթղթերը ձեռքին, հրաժարվում է հավատալ, որ իր երեխայի մահվան պատճառը աղիքային սուր ինֆեկցիան է։ Ասում է, ընդունող բժշկի Անահիտ Պետրոսյանի մեղքով է երեխան մահացել։ Պնդում է, երեխան ճիշտ է բարձր ջերմությամբ, բայց իր իսկ ոտքով ուրախ զվարթ մտել է հիվանդանոց, սակայն ժամեր անց արհեստական շնչառությամբ տեղափոխվել է Երևան։ Այստեղ շուրջ 20 օր մնալով Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում մահացել է։ Մայրը պատմում է, որ Արմավիրի հիվանդանոցում առաջին կաթիլայինից հետո փոքրիկը ցնցումների մեջ է ընկել, մարմնի ջերմաստիճանը կտրուկ նվազել է։ Այդ ժամանակ, որ երեխս իջնում է ջերմությունը 34 աստիճանում, այդ ժամանակ ես աղջիկան Աստված սիրտը կանգնած ալնում երեխոս արդեն։ Ասում եմ Երևանից մի հատ սկորի կանչի, տեսնում ես երեխոս հետ ինչա կատարվում։ Զանգում է ճանապարհին, ասում է, պետք չի սկորին, մի կա, մի եկեք, ասում է, երեխան մահացած է, էդի ասում է, ու ինքը հիվանդանոցից անհետանում է։ Իսկ գիշերը քուն ունենք, բայց սերեկը քուն ունենք, ամբողջ գիշեր նստում եմ, դստում եմ, ընդրսես հետ կարավատի վրա, որտեն եմ երեխա սիրփակալ։
Ատեն աչկիս մելաղ ծակում ադեպի գերեզմանների կողմը։ Մայրը չի ընդունում բժիշկների պնդումները, թե իր երեխան իծնե առողջական լուրջ խնդիր է ունեցել, մինչդեռ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքի ղեկավար Աննա Չոբանյանը ազատության հետ զրույցում պնդեց այս վարկածը, խորհուրդ տալով մայրերին բարձր ջերմությամբ երեխաների նկատմամբ ուշադիր լինել։ Զրուցակիցս ասաց, որ իրենց կենտրոնում նույնպես հիմնականում աղիքային խանգարումներով ու ինֆեկցիաներով երեխաներ են բուժում ստանում։ Երեխան ծնվել է խնդիրներով, այդ խնդիրները կապված չեն անմիջապես այս հիվանդության հետ։ Իսկ ներկա հիվանդությունը սկսվել էր բարձր ջերմությունից, խսխումներից, և պետք է ուշադիր լինել, երեխաների մոտ խանգարվում է նյութափոխանակությունը, առաջանում է աղմուկոտ արագ շնչառություն, խանգարվում է գիտակցությունը, առաջանում է գլխուղեղի այտուց։ Անցած ամիս նման մի դեպք էլ էր արձանագրվել Արմավիրի հիվանդանոցում։ Չորսամյա աղջնակը հարազատների պնդմամբ նույնպես իր ոտքով մտել էր հիվանդանոց, երեկոյան փոքրիկի վիճակը կտրուկ վատացել էր, երեխայի կյանքը փրկել չէր հաջողվել։ Երկու դեպքում էլ երեխաների ծնողները մեղադրում են բժիշկ Պետրոսյանին, առաջին դեպքում Պետրոսյանը մեղքը չի ընդունում, այս անգամ նրա հետ կապ հաստատել մեզ չհաջողվեց։ Արմավիրի մարզում միայն մայիս-հունիս ամիսներին սուր աղիքային ինֆեկցիա ախտորոշումներով հիվանդանոց է դիմել 50 երեխա, որոնցից 38-ը տարբեր մանկապարտեզների սաներ։ Արմավիրի նախադպրոցական հաստատություններում սանիտարահակահամաճարակային կանոնները խախտելու դեպքերի արդիվ քննչական կոմիտեում 4-ը քրեական գործ է հարուցվել։ Մինչ առողջապահության նախարարությունը պնդում է, որ Հայաստանում աղիքային ինֆեկցիայի բռնկում չկա և արձանագրված դեպքերի թիվը մտահոգիչ չէ, այդուհանդերձ հատկապես մանկահասակ երեխաների մայրերը անհանգստացած են, վիրուսն ամենուր է։ Միայն Նորքի ինֆեկցիոն բժշկական կենտրոնում այս պահին աղիքային խանգարումներով 52 երեխա է հոսպիտալացված, նրանք բոլորն էլ հիվանդանոց են ընդունվել բարձր ջերմությամբ ու աղիքային խանգարումներով։ Մեր այցելության պահին այս ախտանիշներով երեխաների հոսքը դեռ շարունակվում էր, մի քանի օր հիվանդանոցային բուժումից հետո գրեթե բոլորի վիճակը կայունացել է։ Ինչքան ժամանակ էր, որ այդ վիճակում էր, ու որոշեցիք բերել։ 4 օր ա եղել տանը, որ տենց վատա եղել։ Լուրջ ջերմություն սխում։ 3 երեկոյան օրը վատա եղել, հա, տակություն ոչ 40 հասել էր։ Ինչ խնդրով եք բերել բալիկին։ Քորլուցություն ու հերտա։ Հանրապետության գլխավոր համաճարակաբան Արա Ասոյանի խոսքով վերջին 4 տարիների ընթացքում աղիքային հիվանդացությունը գտնվում է գրեթե նույն մակարդակի վրա։ Այսօր մենք Հայաստանի Հանրապետությունը միանշանակ ես վստահեցնում եմ, որևէ համաճարակ չունենք։ Սա սովորական ամռան ամիսներին բնորոշ այդ հիվանդների քանակի բարձրացումը ամեն տարի եղել է։ Օրերս Guardian պարբերականը հրապարակեց Jubilee Debt Campaign հետազոտական կենտրոնի ուսումնասիրությունը, ըստ որի Հայաստանը 22 երկրների շարքում է, որոնք ճգնաժամի մեջ են կապված արտաքին պարտքի հետ։ Ըստ հրապարակման ճգնաժամային է այն երկրի վիճակը, որի արտաքին պարտքը գերազանցում է հնայի 30%-ը, և այդ երկիրը արտաքին պարտքի մարման համար հատկացրել է իր տարեկան եկամտի 15%-ից ավելին։ Կենտրոնի տվյալներով 2013-ին Հայաստանը արտաքին պարտքի մարմանն ուղղել է իր պետ եկամուտների 23.4%-ը, և այդ տարի երկրի արտաքին պարտքը կազմել է հնայի 43%-ը։ Տնտեսագետ Բաբկեն Թունյանը ազատությանը փոխանցեց, որ այդ տարի Հայաստանը վաղաժամ մարել է Ռուսաստանից ավելի վաղ վերցրած $500 միլիարդ վարկը, և ճգնաժամային երկրների ցուցակում հայտնվել է միայն այդ պատճառով։ Պատկերը լիովին այլ է հաջորդ տարիներին, օրինակ 2015-ի պետ բյուջեով Հայաստանը արտաքին պարտքի մարմանն ուղղելու է իր եկամուտների միայն 3.3%-ը կամ 38.6 միլիարդ դրամ։ Տիգրան Սարգսյանի կառավարությունը քննադատվեց ահագին այդ ներգրավված վարկերի համար, այդ կտրվածքով ոչ միայն ծավալի առումով, այլ ներգրավված վարկերի օգտագործման արդյունավետության առումով, բայց երբ նայում ենք հիմիկվա ներկայիս կառավարության գործելավոճին, ստացվում է, որ մենք ելի նույն ճանապարհով ուզում ենք շարունակել։ 2008-9 թվականների ֆինանսատնտեսական ճգնաժամից հետո Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ տնտեսական զարգացման ռազմավարությունը փոխվում է և շինարարական փուչիկից անցում է կատարվելու արտահանման խթանմանը։ 2011 թվականի դեկտեմբերին Տիգրան Սարգսյանի կառավարությունը հավանության արժանացրեց Հայաստանում արտահանման ուղված արդյունաբերական քաղաքականության ռազմավարությանը, ըստ որի նախատեսված էր 2020 թվականը փակել արտահանման եռապատի կաճով,
այն հասցնելով մինչև 3.3 միլիարդ դոլարի։ Մինչդեռ 2008-ի տնտեսական ճգնաժամից ի վեր Հայաստանի արտաքին պարտքը ավելի քան 3 անգամ արագ է աճել, քան արտահանումը։ Պաշտոնական տվյալների համաձայն 2008-ին արտաքին պարտքը գրեթե 1.6 միլիարդ դոլար էր, 2014-ը փակել ենք շուրջ 3.8 միլիարդով։ Այդ ընթացքում արտահանումը 1 միլիարդ 69 միլիոն դոլարից հասել է 1 միլիարդ 519 միլիոնի։ Արդյունքում արտաքին պարտքը աճել է շուրջ 140%-ով, արտահանումը մոտ 42%-ով։ Roe Global LTD ներդրումային ընկերության տնորեն տնտեսագետ Սամսոն Ավետյանը ազատության այդ զրույցում կարևորեց արտահանումը, որովհետև արտահանման միջոցով երկիրը արտարժույթ է ստանում, որով էլ կկարողանա մարել դարձյալ արտարժույթով վերցրած արտաքին պարտքը։ Ուստի որքան համեստ է արտահանումը, այդքան արտաքին պարտավորությունները մարելը դժվար է։ Եթե նայել զարգացող երկրներին, որոնք իսկապես մեծ ճգնաժամներ են ունեցել, սովորաբար այդ ճգնաժամների հիմքում կանգնած են հենց արտաքին պարտքերը, ոչ թե պարտքերը ընդհանրապես, այլ արտաքին, այսինքն նույն ԱՄՆ-ն ու նույն Եվրոպան մեծ պարտքեր ունեն, բայց այդ պարտքերը իրանց վալյուտայով է, որը դու կարաս կոպիտ ասած տպես ես վեր եւ վերադարձնես։ Միջուկային համաձայնագրի ստորագրմամբ Իրանը պատմության նոր էջ է բացում իր համար։ Սա նաև հարաբերությունների ձևավորման փուլի մեկնարկ կլինի տարածաշրջանում։ Իրան և գերտերությունների հարաբերություններին Հայաստանում հետևող իրանցիներն ու իրանահայերը վստահ են, Իրանը կփորձի մեծացնել սեփական դերակատարությունն ու ազդեցությունը Հարավային Կովկասում։ Ամբողջ Իրանը ցնցում է այս օրերին, ասում է իրանցի Նասեր Էթեմատը, ավելացնելով. «Ես էլ Իրանից դուրս եմ գիսում իմ ազգի ուրախությունը»։ Դա շատ հրաշալի լուր է Իրանի ժողովրդի համար։ Հայաստանում տնտեսագիտություն ուսանող Մուհամմադ Աշրաֆի կարծիքով էլ ի վերջո պատժամիջոցներից ազատվելու դեպքում Իրանը կկարողանա հանգիստ շունչ քաշել։ Մենք պետք է սպասենք դեռ այդ փոփոխություններին։ Իրանցների համար շատ բան չի փոխվի, փոխվի աշխարհի վերաբերմունքը դեպի Իրանը։ Բոլորը գիտեն, որ Ամերիկան վերահսկում է ամեն ինչ, բայց մեր ժողովուրդը կարողանում է իր կամքն առաջ տանել։ Ես կարծում եմ, որ աշխարհի մարդկանց մտածողության մեջ եւս ինչ-որ բան փոխվի դեպի Իրանը։ Երկիրը Աշխարհի զբոսաշրջիկներ կգան եւ բոլորը կկարողանան տեսնել այդ զարգացումը։ Նոր կնքված փաստաթուղթը կնպաստի Հարավային Կովկասում խաղաղության հաստատմանը, կարծում է իրանահայ Հայկ Հարամյանը, որը մի քանի տարի է ընտանիքով Հայաստան է տեղափոխվել։ Նա այդուհանդերձ վստահ է, այս համաձայնագիրը վկայում է այն մասին, որ ոչ թե Իրանում է ինչ-որ բան փոխվել, այլ աշխարհում։ Ռացիացին ուրախ եմ։ Իրանը չի նորոգվի, Իրանը Իրան գմնա, աշխարը պիտի նոր Իրանին ընդունի։ Ինչ դեռ իրանահայ Գևիկ Դավթյանի պնդմամբ եկել է ժամանակը, երբ Իրանը պետք է հասկանա խաղի ինչ կանոններ է այսօր թերթում աշխարհը։ Բնականաբար դա մենք պիտի սպասենք դեպի բարելավում, Պարսկաստանը իր երկրի մեծությամբ ունեցած ռեսուրսներով, եթե կարողանա ճիշտ հարաբերվի եկագնդի հետ, ճիշտ հարաբերվի միջազգային շուկայի հետ, միջազգային հարաբերությունների մեջ իր այդ ազատությունները ավելի տրամադրվեն Պարսկաստանին, բնականաբար ժողովրդի կենսակերպը, ապրելակերպը պիտի բարելավի։ Հայ-իրանական հարաբերությունները այս համաձայնագրից միայն կշահեն, վստահեին մեր զրուցակիցները, ավելացնելով. քաղաքական հարաբերությունները կամրապնդվեն տնտեսական համագործակցությամբ։ Զբոսաշրջիկությունը մեծ թափ կառնի, իրանցի ուսանողներին շատ ավելի հեշտ կլինի կրթվել հայկական բուհերում, երկրների միջև ապրանքաշրջանառությունը կմեծանա։ Իրանցի գործարար Համլետ Կրասկյանն առավելություններից առանձնացնում է ամենակարևորը. սահմանակից Իրանը Հայաստանի համար դառնում է արտահանման մեծ շուկա։ Պահանջարկը շատ մեծ է Իրանում, 72 միլիոն օֆիցիալ բնակչության թիվն է, մեծ շուկա է եւ միշտ մոտավորապես մեծ մասամբ փակ է եղել, այսինքն մի հետ տեղական արտադրողն այնտեղ կարողացել աշխատել, իսկ եթե բացվեց եւ միջազգային ասենք մրցակցությունը բացվեց դեպի այդ շուկա, այն ժամանակ մենք շանսեր ունենք, եթե կարողանանք որակյալ եւ ճիշտ գնով ապրանք ներկայացնել, շանսեր ունենք այդ շուկան ներկայություն լինելու։ Որպես սահմանակից երկիր հնարավորությունները ավելի մեծ է, բեռնափոխադրման ծախսերը քիչ է, մոտիկա։ Եվրասիական տնտեսական միության անդամ Հայաստանն այսօր կարող է կամուրջ դառնալ տնտեսական այս միության հսկայական շուկան կապելով մերձավոր արևելքի շուկային։ Ազատությանը փոխանցեց իրանագետ Վարդան Ոսկանյանը, ավելացնելով. իշխանություններին ընդունում է միայն ճիշտ ժամանակին կողմնորոշվել եւ օգուտներ քաղել։
որը կբերի Հայաստանին նաև լրացուցիչ քաղաքական օգուտներ, այսինքն Հայաստանի քաղաքական դերի բարձրացում։ Կվերանա անհրաժեշտությունը Հայաստանը պահելու անարդար շրջափակման մեջ, որին մենք ականատես ենք արդեն մի քանի տարիներ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, այսինքն մենք կստանանք ոչ միայն տնտեսական լրացուցիչ հնարավորություններ, այլ Հայաստանը ձեռք կբերի բոլորովին նոր քաղաքական դերակատարություն առնվազն հարավային Կովկասը, մերձավոր Արևելքին եւ մի կողմից եւ հյուսիսին Ռուսաստանին եւ Եվրոպային կապելու առումով մեծ կողմից։ Ըստ իրանագետի, համարձակություն ունենալու դեպքում Հայաստանը կկարողանա Իրանի հետ կյանքի կոչել ոչ միայն տնտեսական, այլև մի շարք ռազմավարական կարևորության ծրագրեր՝ Հայաստան-Իրան երկաթգծի կառուցումից մինչև էներգետիկ ոլորտ։ Նոր սահմանադրության հրապարակված տեքստի 89-րդ հոդվածը նաև տալիս է դրա սահմանումը, որ խորհրդանում պետք է ձևավորվի կայուն մեծամասնական խորհրդանական ուժ, այսինքն մեծամասնություն։ Ինչ իրենից ենթադրում, մենք գիտենք, որ խորհրդանական կառավարման ձևի անցնելու դեպքում խորհրդանը ձևավորում կառավարությունը եւ կարծես թե կառավարությունը նաեւ հաշվետու է խորհրդարանին եւ հենց այստեղ է նաեւ կենտրոնացած իշխանությունը։ Այս դեպքում, որպես ունենանք կայուն կառավարման համակարգ, պետք է խորհրդանում ընտրությունների միջոցով ձևավորվի կայուն մեծամասնություն խորհրդանական ուժ, որի վիճակի լինի ձևավորի կառավարություն, նշանակի ընտրի իր թիմից վարչապետ և կարողանա իրականացնել այդ բոլոր գործառույթները։ Ոտքի Հայաստան նախաձեռնությունը այսօր հայտարարեց, որ առաջիկայում մի շարք բողոքի ակցիաներ են կազմակերպելու։ Այցելելու են մարզեր, ինչպես նաև փողոցներ են փակելու։ Պայքարի նոր փուլի մասին նախաձեռնության անդամները խոսեցին Բաղրամյան պողոտայի այն հատվածում, որտեղ օրեր շարունակ բարիկադներն էին տեղադրված։ Ոտքի Հայաստանը նաև նախագահ Սերժ Սարգսյանին ուղված նամակ էր պատրաստել։ Այսօրվա ակցիայի ժամանակ նախաձեռնության անդամներն ասացին, որ նամակը հանձնելու են ոչ թե նախագահական նստավայր, այլ հանրապետական կուսակցության գրասենյակ, քանի որ իրենց համար Սերժ Սարգսյանը նախագահ չէ։ Նախաձեռնությունից Դավիթ Սանասարյանը ասաց, որ սակագնի բարձրացման որոշման չեղարկումը շարունակում է իրենց հիմնական պահանջը մնալ։ Մենք շարունակելու ենք քաղաքացիական անznազանդությունը այնքան ժամանակ, մինչև որ հատուկ ծառայությունները կարգավորող հանձնաժողովը չեղյալ ճանաչի սակագների բարձրացման մասին իր ընդունած որոշումը։ Եթե պահանջները չկատարվեն, ապա նախաձեռնությունը 3 փուլով շարունակելու է պայքարը։ Նախ պատրաստվում են այցելել Հայաստանում ապրող բոլոր ընտանիքներին եւ թռուցիկներ բաժանել, հետո տարբեր փողոցներ փակել մայրաքաղաքում եւ դրանից դուրս։ Երրորդ փուլով էլ կոչեն անելու քաղաքացիներին չվճարել կոմունալ վարձերը։ Թե երբ է այս ամենը լինելու, դեռ չեն հստակեցնում։ Մենք գործողություններով կստեղծենք երկրում այնպիսի իրավիճակ, որ հովանավորները եւ օժանդակողները չեն բրկի ձեր գլխավորած ռեժիմը եւ ստիպված կլինեք վերադարձնել իշխանությունը ժողովրդին։ Ոտքի Հայաստան! Ոտքի Հայաստան! Ոտքի Հայաստան! Ցուցարարները Բաղրամյան պողոտայից երթով շարժվեցին հանրապետական կուսակցության գրասենյակ, նամակը փոխանցեցին, բայց ասացին, որ դրա հետ հույսեր չեն կապում։ Պատասխանը չէ, պատասխանի դա երկրորդական է եւ մենք դիալոգի ցանկություններ չունենք մտնենք այս կուսակցության ինչ-որ մի անդամի հետ։ Պայքարի ապագայի մասին կխոսեն ուրբաթ։ Այդ օրը նախաձեռնությունը պատրաստվում է հանրահավաք անցկացնել ազատության հրապարակում։ Զուգահեռաբար սակագնի բարձրացման դեմ պայքարում է նաև ոչ թալանին նախաձեռնությունը։ Ոտքի Հայաստան նախաձեռնությունից Անդրիաս Խուկասյանը ասաց, որ դեռ ուսումնասիրում են, թե ինչ է կատարվում ոչ թալանին նախաձեռնության ներսում։ Անձամբ ինձ օրինակ պարզ չի, ով է ընդունում այդ խմբում որոշումներ, համապատասխանում են այդ որոշումները այդ խմբի ի սկզբանե հրճակած սկզբունքներին։ Երբ որ այդ հարցերը հստակ կլինեն, հնարավոր կլինի եւ պատասխանել համագործակցության եզրեր կան թե ոչ։ Համագործակցելուն դեմ չեն նաեւ ոչ թալանին նախաձեռնությունում, բայց երկու խմբերն էլ շարունակում են առանձին գործել։ 3 ոչ թալանին նախաձեռնությունը Երևանի կենտրոնում բողոքի երթ անցկացրեց, որն ավարտվեց գլխավոր դատախազության դիմաց։ Ցուցարարները նամակ հանձնեցին գլխավոր դատախազություն,
պահանջելով պատժել Բաղրամյան պողոտայում քաղաքացիների հանդեպ բռնություն կիրառած ոստիկաններին։ Նամակի պատրաստմանը մասնակցած նախաձեռնության անդամ իրավաբան Արագ Արագյոզյանը ասաց, որ ոստիկանությունը իր գործողություններով մի շարք օրենքներ է խախտել և նամակում դա հիմնավորել է։ Կարծում եմ, որ կուղարկվի հատուկ քնչական ծառայություն քննելու դատախազներ, որպես անմիջական վերահսկող մարմին կդիտվի օրինականության նկատմամբ նախաքննության։ Արագյոզյանի խոսքով գլխավոր դատախազությունը իրենց նամակին պետք է 10 աշխատանքային օրվա ընթացքում արձագանքի, եթե մերժեն դիմումը, ապա այն կբողոքարկեն դատարանում։